Դա, что наконец-ов Булгарияում գտնվող Ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանի գլխավորած պատվիրակությունը հանդիպել է Բուլղարիայի Հանրապետության Ազգային ժողովի նախագահ Ռոշեն Ժելյասկովի եւ աջակամարորների հետ։ Հանդիպումը ունեցարկել է Խորթայաների ղեկավարների առանցնազրույցով, որին հաջորդել է ընդլայնված գազային հանդիպումը։ Հայաստանի Խորթայանի նախագահ Ալեն Սիմոնյանը անդրադարձել է տարածաշրջանային իրավիճակին, կարևորել Բուլղարիայի ներգրավվածությունը եւ աջակցությունը Հայաստանի կառավարության ներկայացած խաղաղության խաչմերուկ ծրագրին, մասնավորապես Հայաստան-Ադրբեջան բանակցությունների կառավարման եւ տարածաշրջանում անվտանգության ու խաղաղության հաստատման համատեքստում։ Բուլղարիան ողջունում է խաղաղության խաչմերուկ նախագիծը եւ պատրաստ է աջակցել Հայ հրացում նշել է բուլղարիայի խորհրդարանի ղեկավարը Կողմերը ընդգծել են որ Հայաստանի եւ բուլղարիայի միջև արկա սերտ հարաբերությունները հիմնված են երկու ժողովուրդների միջև պատմականորեն ձևավորված բարեկամության, ընդհանուր արժեքների եւ մշակութային կապերի վրա կարեւորվել է միջխորհրդարանական կապերի խթանումը եւ շարունակական զարգացումը Կողմերը մտքեր են փոխանակել Հայաստան եւ Եվրամիություն մտքի արտոնագրերի ազատականացման, երկկողմ եւ բազմակողմ առևտրատնտեսական ու մշակութային համագործակցության շուրջ Ռոսանժելյասկով անդրադարձել է բուլղարիայի Ներդրում ունի Հայ եւ Բուլղար ժողովուրդների եղբայրական հարաբերությունների հաստատման գործում։ Նա նաեւ կարևորել է Հայ-Բուլղարական առևտրատնտեսական պալատի, Միջկառավարական հանձնաժողովի եւ խորհրդարանական բարեկամական խմբերի գործունեությունը։ Հանդիպման ավարտին Ալեն Սիմոնյանը գրառում է կատարել պատվավոր հյուրերի գրքում շրջայց կատարել Բուլղարիայի ազգային ժողովում։